Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ ձեզ հետ ամեն ինչ կարգին է եւ լավ տրամադրություն ունեք։ Հույս ունեմ իմ որդուն Աշոտին ճանաչում եք։ Աշոտը 2016 թվականին ընդունվեց Տարտուի համալսարան եւ 2018 թվականի հունվարին, երբ վերադարձավ Երևան, ինքը եւ մենք որոշեցինք, որ ինքը այլևս չի վերադառնալու, որովհետեւ մարտի 11-ին լրացավ 2018 թվականի մարտի 11-ին լրացավ նրա 18-ամյակը, ինչը նշանակում էր, որ նա պետք է մեկնեի հայոց բանակ ժամկետային զինվորական ծառայության, եւ հիմա ինչպես եւ պլանավորվել էր Աշոտը առաջիկա զորակոչին մեկնելու է բանակ ժամկետային զինծառայության, այսինքն իր պարտքը հայրենիքի առաջ կատարելու, եւ այս համատեքստում նա կայացրել է որոշում, եւ ընդ որում այդ որոշումը կայացրել է դեռևս փետրվարին, եւ հիմա ես ուզում եմ, որ ինքը այդ որոշման մասին ասի։ Բարև ձեզ նորից, որոշումը ուղղ կապված է ծառայության հետ, ու որոշումը այնա, որ որոշել եմ ինքնական դիմում գրեմ ու ծառայության ցանկացեմ Արցախի Հանրապետությունում։ Ուզում եմ քիչ ասեմ այն հիմքերը, որոնք ինձ ստիպել են, որ ես այդ որոշումը կայացնեմ։ Ես վերլուծելով ընդհանուր իրավիճակը, միշտ եղել եմ այն կարծիքին, որ այս պահին արցախյան կոնֆլիկտի, հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կոմ խաղաղություն հաստատելը դա հայկական ողմի ձեռքերում է, եւ դրա միակ արժանապատիվ եւ էֆեկտիվ ճանապարհը դա հայկական բանակի, Արցախյան բանակի հզորացումն է, եւ ես խաղաղության հանդեպ եւ նաեւ հայրենիքի հանդեպ զգացած իմ մարդկան եւ քաղաքացիական պարտքից ելնելով, որոշել եմ հնարավորինս չափով նպաստել այդ խաղաղության ճանապարհին եւ հայկական բանակին այս հարցում։ Սա էր որոշումը, բայց ես ուզում եմ ասել, որ մեր եթեր մտնելու առիթեն չի, որ մենք գլուխ գովանք, որ վարչապետի տղան պատրաստվում է մեկնել սովորական հիմունքներով ծառայության եւ պատրաստվում է դիմում գրել եւ ինքնակամ ծառայությունը անցկացնել Արցախում։ Այս նախաբանը ես կարևոր համարեցի հետեւյալը հայտարարելու համար. ես այսօր ուզում եմ կոչով դիմել արտերկրում գտնվող մեր բոլոր զորակոչիկներին, ով 18 տարին լրացել է եւ 27 տարին չի լրացել, եւ նրանք այս ընթացքում պետք է բանակ մեկնեին ծառայելու զինված ուժերում եւ չեն ծառայել։ Ես ուզում եմ մեր բոլոր այդ հայրենակիցներին, իմ եղբայրներին, նրանց ծնողներին, նաեւ նրանց ծնողներին, տվյալ դեպքում իմ եղբայրներին եւ քույրերին կոչ անել, որպեսզի նրանք ապահովեն, որ բոլոր այդ տղաները առաջիկայում մինչև առաջիկա 10-15 օրվա ընթացքում, 20 օրվա ընթացքում վերադառնան Հայաստան եւ մեկնեն ժամկետային զինվորական ծառայության, իրենց պարտքը կատարեն հայրենիքի առաջ։ Ես սա ասում եմ որպես քաղաքացի, որպես վարչապետ, ով նաեւ ի պաշտոն է պատերազմի սկսելու պարագայում, աստված չանի իհարկե, որ պատերազմ սկսի, պետք է կատարի գերագույն հրամանատարի պարտականությունները, եւ ես այսօր մայիսի 28-ից առաջ կարևոր եմ համարում այս կոչով դիմել մեր հայրենակիցներին, իմ եղբայրներին, նրանց ծնողներին, իմ քույրերին եւ եղբայրներին, կոչ անելով, որ իրենց երեխաներին ուղարկեն, ավելի ճիշտ իրենց երեխաները 18 տարեկան արդեն հասուն են, իրենք կարող են իրենք որոշում կայացնել, վերադառնալ օր առաջ Հայաստան եւ մեկնել ժամկետային զինվորական ծառայության, ծառայել իմ որդու հետ, իմ մյուս ընկերների, մյուս եղբայրների եւ քույրերի հետ զինված ուժերում։ Ես ուզում եմ կոչով դիմել նաեւ այն պատանիներին, երիտասարդներին, ովքեր այսպես ասած Հայաստանի Հանրապետությունում առողջական վիճակի բերումով ազատվել են բանակից, բայց իրականում նրանց առողջական վիճակը այդքան էլ վատ չէ, եւ նրանք կարող են իրականում այդ ծառայությունը իրականացնել։ Կրկնում եմ, խոսքը ամենևին այն մասին, այն տղաների մասին չէ, ովքեր իսկապես
լրջագույն առողջական խնդիրներ ունեն, ես դիմում եմ նրանց, ովքեր այսպես սահմանային վիճակում են եղել կամ ինչ-որ ծանոթ բարեկամ, չգիտեմ, այլ կապերով կարողացել են ազատվել ժամկետային զինվորական ծառայությունից, ես ուզում եմ նրանց դիմել, որ նոր Հայաստանը այդպիսի ճանապարհների համար չէ։ Եվ ես ուզում եմ նրանց նույնպես դիմել, որ իրենք կրկնակի որևէ ձևով դիմեն կրկնակի փորձակնության եւ ձև գտնեն կամ արագ բուժեն իրենց հիվանդությունները եւ նույնպես առաջիկա ժամկետային, առաջիկա զորակոչի ընթացքում, որը սկսվելու է հուլիսի 1-ից, մեկնեն բանակ ժամկետային զինվորական ծառայության։ Սա մեր հայրենիքի առաջ մեր պարտքի գիտակցումը պետք է լինի։ Այսօր շատ է խոսվում, որ Հայաստանում բազմաթիվ քաղաքացիներ իրենց ամենօրյա պահվածքով փոխում են իրականությունը եւ փոխել են իրականությունը։ Օրինակ այն լուրը, որ վերջին զանգի օրը ոչ մի ավտոմեքենա տուգանային հրապարակ չի տարվել, սա նշանակում է, որ մենք ունենք բոլորովին նոր իրավիճակ, բոլորովին նոր հարաբերություններ ոստիկանության եւ քաղաքացիների միջեւ, բոլորովին նոր իրավիճակ քաղաքացիների սեփական ինքնահսկողության առումով, քաղաքացիական գիտակցության եւ պատասխանատվության առումով, եւ ես կարծում եմ, որ սա ամենամեծ ռեսուրսն է, որի հիմա, որի վրա հիմնվելով պետք է մենք փոխենք, բարեփոխենք, զարգացնենք մեր հայրենիքը։ Եվ այսօր կա, ես կրկնում եմ նորից, արտերկնում գտնվող մեր զորակոչիկներին, 18 տարին լրացած եւ 27 տարին չլրացած մեր բոլոր հայրենակիցներին կոչ եմ անում, հենց վաղ առաջիկա շաբաթվա ընթացքում գնել ինքնաթիռի տոմս, վերադառնալ Հայաստան, ներկայանալ իրենց զինկոմիսարիատներ եւ մեկնել ժամկետային զինվորական ծառայության, ինչպես եւ պահանջում է օրենքը։ Իհարկե ես համապատասխան հրահանգ կտամ, կարգադրություն կանեմ, որ այսպես վերադարձող տղաներին, ովքեր օթանավակայանում կհայտարարեն, որ իրենք վերադարձել են ժամկետային զինվորական ծառայության անցնելու, այսինքն բանակ մեկնելու համար, այդ տղաների նկատմամբ որևէ իրավական պրոցեդուրա չի իրականացվի, պարզապես նրանք տեղում կարձանագրեն, կարձանագրվի ով են նրանք, իրենց անուն ազգանունը, որովհետև ենթադրվում է, որ նրանց նկատմամբ հետախուզում է հայտարարված, կամ գուցե նրանք 18 տարին ու 18 տարին լրացել է հունվարի ծեսքում, նրանք ընդհանրապես լրիվ ազատ ժամանակ ունեն ներկայանալ զինկոմիսարիատներ եւ մեկնել ժամկետային զինծառայության, այսինքն մեկնել բանակ։ Այսինքն, եթե նույնիսկ ձեր նկատմամբ հետախուզում է հայտարարած, իհարկե օթանավականում ձեր հայտարարության հիման վրա ես կխնդրեմ, կհրահանգեմ, որպեսզի որևէ պրոցեդուրա իրավական չկիրառվի օրենքի սահմաններում եւ ձեզ հնարավորություն տրվի, որ դուք ներկայանաք ձեր զինվորական կոմիսարիատ եւ համապատասխան ընթացակարգերով կազմակերպեք ձեր պարտքի կատարումը հայրենիքի առաջ։ Շնորհակալ եմ, դու գնացել ես ին կոմիսարիատ։ 3-7-ի բանն եմ, վերջնական որոշումը որը պետք է ասեմ, երբ եմ գնում։ Հա, այսինքն բոլոր պրոցեդուրաները առողջական խնդիրներ չեն հայտնաբերվել, չէ՞։ Պատրաստ ես ծառայության։ Հոգրես։ Սպասում ենք բոլորիդ։ Սա ուրիշ Հայաստան է, որտեղից չեն փախչում, բանակից չեն փախչում, չեն հեռանում, չեն արտագաղթում, այլ միայն վերադառնում են կրելու իրենց բաժին պատասխանատվությունը հայրենիքի ապագայի համար։ Սա ձեր բաժին պատասխանատվության ժամն է եւ ես հույս ունեմ, կոչ եմ անում, խնդրում եմ ձեզ եւ պահանջում եմ, որ դուք կրեք ձեր բաժին պատասխանատվությունը հայրենիքի առաջ եւ ուրախ եմ, որ այդ կոչը անում եմ այս պայմաններում, երբ իմ որդին նույնպես պետք է մեկնի բանակ եւ պետք է ծառայի ընդհանուր հիմունքներով եւ պետք է իր պարտքը կատարի հայրենիքի առաջ եւ պետք է ես հպարտանամ իրենով ու իր ծառայությունով, միչեւ հիմա հպարտ եմ իհարկե, բայց հույս ունեմ, որ նա որպես զինվոր նույնպես ինձ հպարտանալու առիթներ կտա եւ մյուս զինվորները նույնպես իրեն ծնողներին հպարտանալու առիթ կտան։ Շնորհակալ ենք, սիրելի զորակոչիկներ, արտերկրում գտնվող բոլորիդ սպասում ենք Հայաստանում
եւ սիրելի ոչ այնքան հիվանդ, իրականում այդքան էլ ոչ հիվանդ զորակոչիկներ, հույս ունենք, որ դուք նույնպես հոգ կտանեք, որպեսզի սահմանված կարգով, որպես կամավոր, որևէ ձևով կրեք ձեր պատասխանատվությունը եւ մեկնեք բանակ։ Շնորհակալ ենք այսքանը։